Ողջույն, սիրելիներ։ Առողջ եղեք։ Բոլոր ժամանակներում հնչող կարևոր բարեմաղթանք, որից եւ ոչ մեկս չենք հրաժարվում։ Առողջ լինել։ Այն այսօր մարտահրավեր է եւ շատ հստակ գործողություններ է պահանջում։ Նոր կտակարանում Պողոս Առաքյալը Տիտոսին ուղված նամակում Տիտոս 1:14 խոսք քրիստոնյաներին հանդիմանում եւ հորդորում է առողջ լինել հավատքում։ Պարզվում է, որ բացի ֆիզիկական եւ մարմնավոր առողջությունից, մեզ քրիստոնյաներիս շատ կարեւոր է առողջ հավատք ունենալը։ Բոլորս գիտենք, որ յուրաքանչյուր անձի ֆիզիկական առողջությունը պայմանավորված է ճիշտ սննդակարգով, մարմնի վարժանքով, օրգանիզմի համար անհրաժեշտ վիտամիններով եւ ջանքեր չենք խնայում իսկապես առողջ սնունդ ձեռք բերելու համար, որպիսի այն զերծ լինի քիմիական վտանգավոր էլեմենտներից։ Հիշում եք, Սատանայից փորձվելու ժամանակ անապատում այն հարցին, թե եթե Աստծո որդի ես, ասա այս քարին, որ հաց դառնա, Հիսուսը պատասխանեց։ Ղոկասի ավետարան 4-րդ գլուխ 4-րդ խոսք։ Գրված է, թե ոչ միայն հացով կապրի մարդ, այլ Աստծո ամեն խոսքովը։ Գրված է, ոչ թե միայն հացով, այլ Աստծո ամեն խոսքով։ Այո, սիրելիներ, որպիսի մենք առողջ մնանք հավատքում, շատ կարևոր է, որպիսի վերահսկենք, ինչով ենք սնում մեր հոգիները, մեր շունչը եւ նաեւ մեր մարմինը։ Եթե դուք նկատել եք, առողջ հավատքը սա միայն այն չէ, որ մենք հավատում ենք։ Հոգևոր իմունիտետ ու առողջ հավատք ունենալու համար բավարար չէ միայն տերունական աղոթքը անգիր ասելը ու արագ խաչակնքելը, կամ էլ ծիսական ժամերգություններին ու տարբեր եկեղեցական ծառայություններին ներկայություն ապահովելը։ Սրանք ուղղակի հրաշալի ռիտուալներ են, որոնք շրջապատում տպավորություն են ստեղծում, ինքներս մեզ համոզելու համար միջոց են, հոգևոր քող գցելու հնարավորություն։ Բայց ամենակարևորն է, որ մեր հոգիները իրապես սնենք անապական խոսքով, Աստծո խոսքով, եւ ոչ թե մարդկային պատվերներով ու պիղծ առասպելներով, որ ճշմարտությունից շեղված են։ Սիրելիներ, հավատքը առողջ պահելու համար այս բոլոր մարտահրավերներին դիմակայելու, դժվարությունների մեջ Սատանային լրացնելու համար մեզ իսկապես կարևոր է Աստծո բերանից դուրս եկած խոսքը հավատքով։ Աստվածաշունչն ասում է. Աստծո խոսքը կենթանի է եւ զորավոր, երկսայրի սրից ավելի կտրուկ է եւ թափանցում է շնչի, հոգու, մարմնի մեջ, քննելով սրտի մտքերն ու խորհուրդները։ Եբրայցիս 4:12 խոսք։ Այո, սիրելիներ, իսկապես Աստծո խոսքը ճշմարտության հոգով հայտնի է անում բոլոր այն երևացող եւ չերևացող այն վտանգավոր հարուցիչները, այն ախտանշանները, այն հիվանդագին երևույթը, որ կարող են մեր հավատքը տկարացնել եւ ոչ միայն տկարացնել, դանդաղ աննկատ կարող են վնասել, անթամալույց անել եւ հասցնել մեռած հավատքի։ Եվ ուրեմն, որպիսի այս իրավիճակից դուրս գանք, սա շատ վտանգավոր վիճակ է, որ հավատք, բայց հիվանդ։ Սրա համար, սիրելիներ, առողջ ունենալու հավատքը մեր պատասխանատվության տակ է, մենք ենք այդ պատասխանատվությունը կրողը։ Եվ սրա համար է միանշանակ այդ հրաշալի զորավոր միջոցը, որ Աստծո խոսք է, ինչպես որ բացահայտում է հիվանդագին երևույթները հավատքի տկարությունը, այնպես էլ այն զորություն եւ իշխանություն ունի այն բժշկելու։ Զորություն եւ իշխանություն ունի հավատքի կուրությունից ու կաղությունից ազատ արձակելու եւ իսկապես հավատքումը մեզ առողջ պահելու։ Եվ ուրեմն, սիրելիներս, առողջ հավատքը հրաշալի սպառազինություն է չարի մխացող նետերը հանգցնելու։ Այն օգնում է մեզ մեր անձերը վարժեցնելու,
բարի գործերի մեջ հաստատվելու, հակառակություններից ետ քաշվելու, ավետարանի լուրը տարածելու, աղոթքի մեջ գոհությունով հարատևելու։ Եվ վերջապես, սիրելիներ, առողջ հավատքը օգնում է մեզ հաղթելու։ Առաջին Հովանես 5-րդ գլուխ 4-րդ խոսք, որովհետև ամեն նոր աստվածանից է ծնված, հաղթում է աշխարհին, եւ սա է հաղթությունը, որ աշխարհին հաղթեց, այսինքն մեր հավատքը։ Հալելույա։ Սիրելիներ, ուրեմն հետևություն անենք եւ իսկապես գործակից լինենք մեր հավատքը առողջ պահելուն։ Եղեք առողջ եւ հաղթող, թե մարմնով, թե հոգով։ Տերը օրհնի բոլորիդ։